պրոկտոլոգիական պաթոլոգիաների մասին կարող է նահանգել ցավը եւ արյունահոսությունը հետանցքի շրջանում։ Առաջին հայացքից վերնշված ախտանիշները միանգամից ասոցացնում ենք թութքի հետ։ Այնինչ, հենց նույն ախտանիշները կարող են լինել օրգանիզմի առաջին նահանգերը, այո, հենց քաղցկեղի դեպքում։ Ուրեմն ինչպես տարբեր հետանցքի ցավն ու արյունահոսությունը թութքի դեպքում եւ այլ պաթոլոգիայի ի հայտ գալու պարագայում։ Հարցին բժշկի մոտ մանրամասն անդրադարձել է Իզմիլյան բժշկական կենտրոնի պրոկտոլոգ վիրաբույժ Ռուբեն Թադևոսյանը։ Պրոկտոլոգիական ամենահաճախ հանդիպող ախտանիշը դա հետանցքից արյունային արտադրությունն է, որը կարելի ասել բնորոշ է գրեթե բոլոր պրոկտոլոգիական հիվանդությունների ժամանակ։ Բայց դուք շատ ճիշտ հարց տվեցիք, ինչի համար, որ երբ որ առաջի իսկ ախտանիշի ժամանակ արյունային հիվանդները ոչ թե բժշկի են վազում, ծանոթ, բարեկամ, հարևան, ապտեկա, դեղատուն են մտնում, հարցնում են տատիկ պապիկից եւ սկսվում են առանց ճիշտ ախտորոշման հակահեմառոիդալ մոմիկներ, դեղահաբեր օգտագործել, քսուկներ օգտագործել, դրանց ոչ էֆեկտիվության պարագայում նոր սկսում են արդեն դիմել բժշկի։ Հիմա տեսեք, ինչ էր ինձ ներկայացնում հետանցքից արյունային արտադրությունը։ Տարբերակելու համար պետք է նշեմ, որ ասեցի, բոլոր հիվանդությունների ժամանակ կա բնորոշ արյունային արտադրություն։ Իհարկե, քանի որ ամենահաճախ հանդիպողը դա թութքն է, ամենահաճախ հանդիպողը կարելի ասել, գրեթե բոլոր մարդիկ ունեն թութք, այդ հյուսվածքը բոլոր մարդկանց մոտ կա, կյանքի ինչ որ մի էտապում այն արտահայտվում է։ Դրա համար միշտ ասոցացվում է թութքի հետ հետանցքային արյունահոսությունը։ Բայց այստեղ պետք է նաև, ասպես ասած, դիֆ դիագնոստիկա, դիֆերենցիալ դիագնոստիկա անել, մյուս հիվանդությունները բացառել, որ նոր ասենք, հաստատ թութքի հետ է կապված։ Լսեք, առաջինը, երբ որ մենք պրոֆեսիոնալ պրոկտոլոգները լսում ենք հետանցքից արյունային արտադրություն, մեր մոտ թութքը չի առաջին ասոցացվում։ Մեր մոտ առաջին ասոցացվում է հաստատ ուղիղաղու ուռուցքները։ Այսինքն պետք է բացառել ուռուցքի արկայությունը, քանի որ ուռուցքների պարագայում եւս առաջի ախտանիշը դա արյունային արտադրությունն է։ Տեսեք, մենք դա իհարկե հիվանդի հետ անամնեզը հավաքելուց դա շատ հեշտությամբ մենք դա արդեն դիագնոզում ենք, բայց ինչ վերաբերում է սովորական մարդկանց, առաջի իսկ արյունային արտադրության պարագայում պետք է դիմել պրոկտոլոգի, զննման։ Երկու բառով ես կուզեմ ներկայացնել տարբերությունը։ Տեսեք, թութքին բնորոշ է ալ կարմիր գույնի արյունային արտադրություն, որը լինում է դեֆեկացիայի ժամանակ կամ դեֆեկացիայից հետո։ Պարտադիր եթե հիվանդը անամնեզը հավաքելուց նշում է ոչ ալ կարմիր գույնի արտադրություն, այլ ասենք մուգ գույնի, ենթադրենք այդ մակարդուկներով արյուն, ապա դա առավել բնորոշ է, խոսում է այն մասին, որ խնդիրը հետանցքում չէ, ավելի վերևը հաստավու այլ հատվածներում է տեղակայված։ Երբ հիվանդը նշում է, որ դեֆեկացիայի ակտ, գնում է տուալետ, ցանկություն կա, բայց միայն արյունային արտադրություն, դա խոսում է եւս դա եւս բացառում ենք թութքը, կամ նշում է, որ արյունը լինում է թութքի դեֆեկացիայից առաջ, նույնպես դա արդեն խոսում է, որ այլ խնդիր է պարտադիր։ Հիվանդը այցելելուց կպարտադիր զննում ենք, դա անամնեզի հավաքում, մատնային զննում, կոլոնոսկոպիա, կոմպյուտերային տոմոգրաֆիա, երբ որ արդեն պարզ է, արդեն ասենց ասեմ, բուժումը արդեն կարճ ժամանակի հարց է։ Քանի որ տեսեք, մենք sense-ը, մենք թութքը բաժանում ենք 4 աստիճան։ Ունենք 4 աստիճան. առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ։ Առաջի աստիճանին բնորոշ է արյունային արտադրություն, այսինքն հիվանդը նշում է գնաց տուալետ, դեֆեկացիայից հետո ալ կարմիր գույնի արյուն։ Այստեղ ուզում եմ շեշտել, որ տեսեք, ցավ չկա։ Երկրորդ աստիճան, դեֆեկացիայից հետո կա արյունային արտադրություն, բայց արդեն հիվանդը նշում է ներքին հանգույցների արտանկում։ Բայց ներքին հանգույցները իրանք իրանց հետ են քաշվում։ Երրորդ աստիճան, հիվանդը նշում է դեֆեկացիայից հետո ալ կարմիր արյունային արտադրություն, արդեն մի քիչ ավելի շատ ներքին հանգույցների արտանկում, բայց հանգույցները հետ չեն քաշվում։ Շատ ժամանակ հիվանդները իրանք են մատի օգնության մտցնում ներս։ Այստեղ եւս կուզեմ նշեմ, որ առաջի, երկրորդ, երրորդ աստիճանի ժամանակ ցավ չկա։
ցավը լինում է 4-րդ աստիճան, վերջի աստիճանը, երբ արդեն ունենք կայուն արտանկում, գնում է տրոմբոզ եւ նեկրոզ արդեն։ Նոր այդ ժամանակ միանում է ցավը։ Ինչեմ ես անդադար շեշտում, որովհետեւ տեսեք, ասացինք որ արյունը, երբ որ ասում ենք արյուն, միշտ ասոցացվում է թուտքի հետ։ Ցավոք ցավն էլ, երբ որ հետանցքը ցավում է, միշտ էլի ասոցացվում է թուտքի հետ։ Ի դեպ իմ հաջորդ հարցը, դոկտոր, վերաբերվում էր հետանցքի ցավերին, բացի թուտքից, ինչպես նշեցինք, ինչ այլ խնդիրների, պաթոլոգիաների մասին կարող է ահազանգել, կարող են ահազանգել հետանցքի ցավերը։ Տեսեք, թուտքի հետ կապված, ասեցինք որ 4-րդ աստիճանի պարագայում, երբ որ արդեն կա կայուն արտանկում, տրոմբոզ, նեկրոզ, նոր միանում է ցավը, բայց հիմնականում մարդկանց մոտ առաջի 2-րդ, 3-րդ աստիճան, որ լինում են, ցավ չի լինում։ Տեսեք, ցավ, երբ որ ասում են, առաջինը ասոցացվում է մեր պրոկտոլոգների մոտ ճաքի հետ, հետանցքային ուղու ճաք, որը հենց կլինիկան սկսվում է ցավով, քանի որ ճաքի առաջացման հիմնական պատճառն է դա փոր կապությունը, դժվարացած դեֆեկացիայի ակտը, որի ժամանակ գնում է հետանցքային ուղու լորձաթաղանթի վնասում, վերք է առաջանում, դա սկսվում է ցավ, մռմուր։ Գիտեք, շատ ժամանակ հիվանդները այսպիսի մի համեմատություն են տանում, ասում են, բժիշկ ջան, ոնց որ դանակով կտրեն, սուր ցավ։ Առաջինը խոս մտածում ենք ճաքի մասին, հետո ուտում եմ խնդրում մի անգամից պաթոլոգիայի հենց սկզբի, սկզբում։ Սկզբում հենց ինքը սկսվում է սուր ցավով։ Տեսեք, դա խոս միշտ մտածում ենք ճաքի մասին։ Ճաքերը մենք տարբերակում ենք սուր եւ քրոնիկ։ Սուրը, երբ որ գնաց առաջի անգամ պատրվեց վերք սուր ցավ, 2-3 շաբաթ ամեն գնալուց լինում է սուր ցավ, երրորդ շաբաթից հետո, նո հարաբերական երրորդ չորրորդ շաբաթից հետո արդեն վերքի եզրերը կոշտանում են, ինքը վերածվում քրոնիկական վերքի, ոնց որ քրոնիկական խոցի, այդ ժամանակ ցավը թուլանում է, ցավը թուլանում է, բայց տևողությունը ցավի մեծանում է, արդեն մենք խոսում ենք քրոնիկ ճաքի մասին, ոչ թե սուր, այլ քրոնիկ ճաքի մասին։ Տեսեք, ցավի հետ կապված նաև կուզեմ շեշտել, ճաքից բացի ցավով է սկսվում նաև սուր պարապրոքցիտները։ Սուր պարապրոքցիտը դա հարհետանցքային ուղու ճարպաբջանքի թարախային ախտահարումն է, երբ թարախի ինֆեկցիայի աղբյուրը պարտադիր գալիս է հետանցքից, հետանցքային ուղուց, հետանցքի ճարլորձաթաղանթի վնասումն է, ինֆեկցիայի ներթափանցում եւ թարախակույտի առաջացում, նույնպես սկսում է սուր ցավով, բայց ինչպես ենք պարապրոքցիտը տարբերակում սուր ճաքից, տեսեք, ճաքը սկսում է սուր, բնորոշ է միայն սուր ցավ ու շատ քիչ արյունային արտադրություն, պարապրոքցիտը բնորոշ է սուր ցավ ու պլյուս բորբոքման բնորոշ մնացած ախտանիշները, դրանք են ջերմություն, ֆունկցիայի խանգարում, այսինքն հիվանդը չի կարողանում ոչ նստի, ոչ քայլի, համապատասխան դիրք չի կարող ընդունել, ընդհանուր թուլություն, քրտնարտադրություն, то есть այն բոլոր ախտանիշները, որոնք բնորոշ են ցանկացած սուր բորբոքային պրոցեսին։ Ախտորոշումը շատ հեշտ է, ճիշտ անամնեզի հավաքելու պարագայում արդեն պարզ է, արդեն պրոկտոլոգիական զննումից հետո արդեն լի պարզ է լինում եւ բնականաբար համապատասխան բուժում։ Եթե սուր ճաքի պարագայում շուտ են ժամանակին դիմում են, հիվանդությունը հնարավոր է լիարժեք բուժել կոնսերվատիվ տարբերակով, դեղորայքով, քրոնիկ պարագայում արդեն բուժումը գնում է վիրահատական։ Իսկ հիմնականում ի՞նչ է խոսում ձեր պրակտիկան, դոկտոր, դիմում են հիվանդության վաղ փուլում, թե արդեն հիվանդությունը զարգացած եւ արդեն առավել ցավոք դիմում են, այսինքն այդ մշակույթը դեռևս մեզ դեռ մշակույթը դեռ կա, ինքնաբուժման, ինքնաախտորոշման կողքից խորհուրդներ լսելով եւ այլ, այս վերջերս դաժե կան մի քանի այդպիսի խմբեր, հանդիպել եմ սոցցանցերում, որ սկսում են գանգատներով կիսվել, ոչ բժիշկներ, ու սկսում են իրար խորհուրդներ տալ, ցավոք դոկտորը ինչի խուսափում են այցելել բժշկի։ Դոկտոր, ես ուզում եմ առիթից օգտվելով խոսենք նաև մեր հետևորդների համար, թե ինչ հետևանքներով է հղի, այսպես ասած, ինքնաբուժությամբ զբաղվելը, հատկապես պրակտոլոգիական հիվանդությունների դեպքում, հաշվի առնելով, որ երբեմն ինքնաբուժությամբ զբաղվելը, ոչ երբեմն, այլ շատ դեպքերում ինքնաբուժությամբ զբաղվելը հետագայում եւ բարդացնում է եւ բժշկի, եւ հենց հիվանդի, այո, բարդացնում է եւ բժշկի գործը, եւ հիվանդի հետագա ռեաբիլիտացիոն շրջան է երկարացնում։ Տեսեք, հիմնական ինքնաբուժվելը ինչով է հղի, արդեն երբ որ ժողովրդական խոսք ասում են, դանակը հասնում է ոսկորին, նոր են դիմում, այսինքն երբ արդեն դիմում են, բացի կոնկրետ այդ հիվանդությունից, արդեն մենք գործ ունենք կողքից ավելյալ բարդությունների հետ,
ճակի պարագայում, օրինակ վերցնենք ճակը, ինքնաբուժման զբաղվելու պարագայում ճակի համար մեկ բարդությունը դա սուր պարապրոկտիզ զարգանցումն է, արդեն դիմում են, երբ որ արդեն ինֆեկցիա կա, արդեն թարախային խորոչ է ձևավորվում, բնականաբար կոնսերվացիվ ոչ մի մետոդ, շտապ վիրահատություն։ Այն դեպքում, երբ եթե դիմեին, այն դեպքում, երբ ժամանակին դիմեին, հնարավոր էր կոնսերվացիվ դեղորայքով, то есть, այսինքն խուսափել վիրահատությունը, խուսափել վիրահատություն, նույնը թուտքի պարագայում, բայց լինում են դեպքեր, երբ անգամ վիրահատությունը արդեն ուշացած է, ճիշտ է, դոկտոր? Այո, այդ դեպքերի մասին ես կուզեմ խոսել, սկզբից ես ասացի, որ շատ ժամանակ, տեսեք, ուռուցքով հիվանդները, հատկապես ուղի ղաղիքի այդ անալոգ ուռուցքով հիվանդները, մինչև հասնում են մեզ, մինչև մեզ հասնել, իրանք ինչ-որ մի ժամանակ թուտք են բուժվում։ Հիմա տեսեք, եթե խոսքը գնում է ուռուցքի մասին, բոլորս գիտենք, ինչքան վաղ հայտնաբերվում, վաղ է ուռուցքի բուժումը, այնքան հնարավոր է խուսափել այլ բարդություններից, արդեն կյանքի մահու հարցի մասին է խոսքը գնում, ուշ դիմելու պարագայում արդեն լինում է բավական մեծ, տարածված մետաստազներով։ Շնորհակալ եմ ձեր հագեցած գրաֆիկից, իսկ ես գիտեմ, որ դուք օրական քանի վիրահատություններ եք անում և այս պահին էլ վիրահատարանի չտապել եք դեպի մեր հաղորդում, մեր տաղավար, ինչի համար անսահման։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ այսչափ կարևոր և, ինչպես նշեցի, նաև ուսուցողական զրույցի համար, որը կարծում եմ կնպաստի, որպիսի մեր հայրենակիցները, ինչպես հայաստանյան, այնպես էլ Սփյուռքի մեր հայրենակիցները հասկանան, որ մեկ օր առաջ անգամ դիմելը, մեկ ժամ առաջ դիմելը կարող է հետագայում կյանք փրկել, այո։ Ես եմ շնորհակալ հրավերի համար և շատ հաճելի զրույցի համար։Սկսիր կարևոր կետից, քո սիրելի սուպերմարկետից։ MG, ընտրության մեծ ու լայն հնարավորություն։ Սուպերմարկետների ցած, որտեղ միշտ տիրում է հաճելի մթնոլորտ և մաչելի գներ։Ընտրեք ամենաթարմ ու որակյալը այցելելով MG սուպերմարկետների ցած։MG Group, հոգ տանելով ձեր մասին։